Անշան կալոնան լցրել եք։ Կալոնան լցրել եք։ Լրիվ։ Օ, մալացի։ Ամեն օր Մանվել Գրիգորյանը շրջում է շին հրապարակներով, հետևում բնակարանաշինության պետական ծրագրի շրջանակում իր 3 զավակների համար տների կառուցմանը։ Այս ամբողջությամբ պայասոկն ենք անում, որպեսզի վերջնական բաները, կալոնաները միանում են պայասոկներին, հա։ Առաջ գնում են, հա, բոլորը շատ։ Նու աստան բան չի մնա, քիչ է մնացել, երևի 2 ամսվա ընթացքում ավարտականը կլինի։ 4 երեխա ունեցող Միքայել Գրիգորյանի 3 զավակներն օգտվում են սահմանամերձ բնակավայրերում բնակարանաշինության աջակցության ծրագրից։ Անցած տարի ստացած 16 միլիոն դրամ աջակցության շնորհիվ ընտանիքը միաժամանակ 3 տուն է սկսել կառուցել։ Մեկն արդեն ավարտվել է, 2-ում շինաշխատանքները շարունակվում են։ 4 երեխա ունեմ, 2 աղջիկ, 2 տղա։ Մեծ տղաս ամուսնացած չէր, բայց 3 ծրագրից շահառու եմ դարձել։ Անցած տարի ներկայացեցինք, տրամադրվեց, շինարարություն արեցինք, հիմա 3 հատ շինարարություն, 1 ավա համար ավարտել ենք արդեն, այս 2 ընթացքի մեջ է։ 3 անչափահաս երեխաների հայր Արմեն Առաքելյանը ևս զբաղված է իր ընտանիքի համար նոր տան կառուցմամբ։ Ընտանիքը ներկայում ապրում է Արտաշատում, սակայն շուտով մշտական բնակություն կհաստատի Արենիում նորակառույց առանձնատանը։ Շինարարության հիմնական ամենածանր փուլն ավարտված է։ Այժմ ներքին հարդարման աշխատանքներն են եւ ընտանիքն անհամբեր սպասում է իր նոր տան դռները բացելուն։ Այս փուլում է տունը, արդեն ոնց որ ասած ռեմոնտի մաքրման աշխատանքներ։ Խոհանոցը այս պայմաններում։ Ստեղ սենյակներն են, այս մի սենյակը իր առանձին սանհանգույցով։ Բարյա, հուրեր ունենք։ Կարապետյանների ընտանիքն արդեն նշել է նորամուտը եւ 2 փոքրիկների հետ ապրում է նոր տանը։ Ընտանիքը մեծ սիրով ու հոգատարությամբ է կահավորել տունը։ Սա պարզապես նոր բնակարան չէ, այլ երկար սպասված երազանքի իրականացում։ Ապրում էինք ամուսնուս ընտանիքի հետ։ Այդ ժամանակ ես աշխատում էի բանկում, որտեղ հենց տեղեկացա 16 միլիոն վարկերի մասին, քանի որ հենց բանկում էլ պետք է տրամադրեինք այդ վարկերից։ Երբ տեղեկացա, ամուսինս էլ արդեն ինֆորմացիան ուներ 16 միլիոնի հետ կապված, որոշեցինք, որ պետք է անպայման վերցնենք։ Մինչ ամուսնանալը ամուսինս այս հողատարածքը ձեռք էր բերել, բայց ոչ մի պլաններ, այսպես ասած, դեռ չունեինք։ Շահառուները նշում են, միայն դրամաշնորհով տուն կառուցելն այսօր գրեթե անհնար է։ Շինանյութերի թանկացման պատճառով ընտանիքները ստիպված են լինում ներդնել նաև սեփական միջոցներն ու աշխատանքը։ Բայց իհարկե, ոնց որ եթե չլիներ 16 միլիոնը, հաստատ չենք կառուցի։ Ոնց որ մղեց նրան, որ կառուցենք։ 2025 թվականից Հայաստանում մեկնարկած բնակարանաշինության պետական ծրագրի շրջանակում ակտիվ աշխատանքներ են նաև Վայոց ձորի Արենի համայնքում։ Սահմանամերձ համայնքներում տուն կառուցելու համար նախատեսված 16 միլիոն դրամ աջակցության ծրագիրը նպատակ ունի ոչ միայն ապահովել ընտանիքներին նոր եւ հարմարավետ բնակարաններով, այլև նպաստել մարդկանց իրենց համայնքներում մնալուն եւ սահմանամերձ գյուղերի ամրապնդմանը։ Նախ ուրախությամբ պետք է նշեմ, որ 2025 թվականից, երբ որ սկսվեց ամբողջ հանրապետությունը բնակարանաշինության ծրագիրը, 16 միլիոն գոչված ծրագրերը, ուրեմն եւ Արենի համայնքի Արենի եւ Խաչիկ բնակավայրերում համապատասխանաբար այս պայմանությամբ արդեն 297 շինթույլտվություն տրված է կոնկրետ Արենի բնակավայրում եւ 66-ը տրված է Խաչիկ բնակավայրում։ Եվ 26 թվականին այս տարի բացվեց նաև Չիվայում 19 տունել այն Չիվայում պետք է կառուցվի։ Ասեմ, որ Արենիում, կոնկրետ Արենիում արդեն կան ավարտական ստացած 60-ից ավելի տներ եւ կան արդեն որտեղ որ բնակեցում են 3 բնակարաններում արդեն բնակեցվում են։ Ծրագրի շահառուներից են ինչպես համայնքի բնակիչներ, այնպես էլ այլ բնակավայրերից տեղափոխվող ընտանիքներ։ Տեղացիներ 297-ից 217-ը տեղացի են, 80-ը ոչ կոնկրետ Արենիում, Խաչիկում 60 տեղացի են, 2-ը դրսից եւ Չիվայում այս պայմանությամբ 14 հաստատված բոլորն տեղացիներ են։
Ընդհանուր առմամբ 291 տեղացի, 82-ը դրսից, դրանք եւ Երևանից են, եւ հարակից մարզերից, բնակավայրերից։ Սահմանամերձ բնակավայրերում բնակապահովման պետական ծրագրից այս պահին օգտվում է 2384 ընտանիք, հայտնել է Աշխատանք և սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանը։ Ծրագիրը նախորդ տարի դադարեցվել էր, այս տարի վերսկսվել է 3 խմբի շահառուների համար, փոքր-ինչ փոփոխված։ Առաջին խմբում այն շուրջ 500 քաղաքացիներն են, որոնք 2025-ի մայիսի 1-ի դրությամբ ունեցել են շինթույլտվություն, բայց այդ ժամանակ ծրագրի ժամկետը սպառվել էր։ Երկրորդ ուղղությունը նոր շահառուների համար է, ապահովելու այն համայնքների ավելի համաչափ զարգացումը, որտեղ մինչ այս ավելի քիչ թվով տներ են կառուցվել։ Երրորդ ուղղությունը Վայոց ձորի Գոմք բնակավայրի համար է, այստեղ կա դպրոց, սակայն աշակերտներ չկան։ Բնակավայր նոր բնակիչներ բերելու նպատակով ծրագիրը վերսկսվել է նաև Գոմքում, թեև այն սահմանամերձ չէ։ Ծրագրին մասնակցելու համար սահմանված են չափորոշիչներ, երեխաների թիվ, ընտանեկան կարգավիճակ եւ այլն։ Համայնքի ղեկավարի խոսքով բնակարանաշինության ծրագիրը ոչ միայն փոխում է գյուղերի տեսքը, այլև նոր շունչ է հաղորդում սահմանամերձ բնակավայրերին։ Գերազանց, շատ լավ, որովհետև հենց այն աշխուժությունը ես մի քանի անգամ կատակովել եմ, ասել գյուղի մեջ նոր գյուղ է սարքվում։ Եվ հիմա նաև շատ ուրախալի է Խաչիկում 60 տուն։ Խաչիկյան սահմանամերձ ամեն մեկը մի պոստ է, որ սենց եկալ ենք։ Նոր բնակարանների կառուցմանը զուգահեռ համայնքում ենթակառուցվածքային լայնածավալ աշխատանքներ են, ուղղված խմելու և ոռոգման ջրագծերին, մանկապարտեզներին, դպրոցներին, ճանապարհներին ու կոյուղագծերին։ Այսօր համայնքում չկա բնակավայր, որն ամբողջությամբ ապահովված չլինի արտաքին լուսավորությամբ, նշում է համայնքապետը։ Աիդա Ավետիսյան, Սամվել Գալստյան, Ռադիոլուր։